Ինչ հարցեր ունեք։ Հիմնականում իմ հարցերը այն շարունակության վերաբերյալ են։ Հա։ Այն վերարգից որ սկսում է։ Հիմնական հարցերսանք։ Հա, մի հատ ուզում ես մի հատ տենանք, եթե միջև այդ հարցեր կան դրանք նայենք, հետո նոր անցնենք առաջ։ Անցած դասին ինչ որ ես խոսացել եմ դրանց վերաբերյալ հարցեր ունեք, կամ եթե ինչ որ մեկը հարցունի, թող ձեզ բարձրացնի, հասկանանք։ Ռոբերտ։ Ճիշտ ասած, այդքան էլ տոնս կոնկրետ չեմ կարող հարցնել։ Լավ, եկեք սենց անենք, որ տոնս բան չլինի, եկեք ես կանցնեմ էլ այդ ամեն ինչի վրայով, բայց մի քիչ ավելի արագ, որ այս վրա ասենք, այս ֆայլից ոնց որ դուրս գանք, սենց ասած, ուրիշ թեմաներ էլ նայենք, էլի պանդասի վերաբերյալ։ Ես մի հատ միջև ստա աշխատացնեմ, երկեն մետ հասկանանք։ Այդ վերևն այդ փոքը կոնկրետ տեղը ասեմ։ Այսա, այսա։ Չէ, հետն էր, այնց որ վերևար։ Երկեն, զավտանանք ինչա։ Ստեղից պետք է որ նորմալ լինի։ Ոնց որ մենք նախորդ դասին որ խոսում էինք, այդ մուլտի ինդեքսի մասին էինք խոսում, որ ինչ որ տվյալները կարանք բնութագրենք մի քանի ինդեքսների միջոցով ու կարանք այդ ինդեքսներին անուններ էլ տանք, ստեղ դրա մասին է խոսքը գնում, այսինքն մակարդակներ ենք իրենց անվանելու levels ու սենց իրենց կարանք անուններ տանք, օրինակ նահանգները կունենան ինչ-որ state անուն ու տարիները ենթադրենք կունենան տարի անուն։ Հիմա այդ ամեն ինչը ստեղ ոնց որ մի քիչ ավելի ոնց որ online-ած է, այսինքն եթե այն մի օրինակում ունենք զուտ ինդեքսների վրա տենց անուններ, վերևի օրինակում նահանգներն ու ինչ-որ տարիներն էր, ստեղ նաև կան անուններ, այսինքն սյուներն էլ ունեն ինչ-որ բաներ, անուններ, այսինքն ինչ որ մարդկանց անուններ են ու այդ անուն այդ մարդկանց անունների վերաբերել ինչ որ տվյալներ են ամեն մեկի համար երկու հատ ինչ որ բաներ են։ Այդ ամեն ինչը ոնց ենք ստեղծել, ոնց որ հայտարարենք ինդեքսը օգտվելով այդ մուլտի ինդեքս օբյեկտից, մի խոսքով այսրան արդեն ծանոթ ենք, որ ինքը համապատասխանեցնում է տրված array-ների էլեմենտների իրար հետ ու տենց ստեղ տեսեք նաև նշում ենք այդ բաների անունները, ինդեքսների, level-ների անունները, ու նույնը կարում ենք անենք սյուների համար, այսինքն այն ինչ որ ստեղ տեսնում եք, այդ ամեն ինչը նախ եւ առաջ այս multi-index օբյեկտի միջոցով է բանալը պատրաստվել, ստեղ տվյալներն են այն ինչ որ պետք է լիներ այդ բանի մեջ, data frame-ի մեջ, ու data frame-ը ստեղծում ենք զուտ տալով տվյալները, նշելով թե ինչ ինդեքսներ պետք է ունենա ու ինչ սյուներ պետք է ունենա, որտեղ ինդեքսն ու այդ սյուները մուլտի ինդեքս օբյեկտից են, ու դրա հաշվին ստեղծվում է սենց մի հատ data frame, որը մեզ բավականին օգտակար կարա լինի էլի այն տիպի խնդիրներում, որտեղ ունենք սենց տվյալներ, որ ինչ որ բազմա մակարդակ բաներ են էլի, բնութագրիչներ են այսպես ասած։ Հիմա այս տվյալների վրա այս ամեն ինչի ոնց որ լավ կողմը այն է, որ մենք ինդեքսինգի միջոցով մեր ուզած տվյալները կարող ենք ֆիլտրենք, եթե մեզ հետաքրքիր է woman, ասենք Գվիդոյի տվյալները, այնտեղ է data frame-ի վրա ինդեքսը, այդ ինդեքսն ենք կանչում, ինքը մենակ վերադարձնում է իր հետ կապված տվյալները, ու slicing-ը դան են բոլոր գաղափարները, որ մենք միջով այսօր նայել ենք, այդ ամեն ինչը էլի գոյություն ունի, այստեղ այմա ոնց որ խոսանք այդ ինդեքսինգի մասին, այն pop օրինակի վրա, տենց եթե մեզ հետաքրքիր օրինակ Կալիֆոռնիա ու այդ 2000-երորդ տարեթվի ինֆորմացիան, տենց կարանք վերցնենք այդ ինֆորմացիան, այսինքն հերթականությամբ տալիս ենք այդ ինդեքսների ինդեքսները կարճ ասած, ու կարանք մասնակի ինդեքսինգ անենք, այսինքն մենակ Կալիֆոռնիայի հետ կապված ինֆորմացիաները տենանք ու նկատեք, որ այդ դեպքում ինքը ստեղ այն երկրորդ ինդեքսները պահում է, այսինքն տարիների հետ կապված ինդեքսները ստեղ պահում է, այն լոգի միջոցով էլ էլի կարանք ստեղ բանանենք, ֆիլտրենք տվյալները ու կարանք սլայսինգը օգտագործենք, այսինքն Կալիֆոռնիայից մինչև Նյու Յորք բոլոր տվյալները տեսնենք։ Ալեքսանդրը ոնց որ արցունի։
Հենց հենց այդ լոգի հետ կապված հարց էի ուզում բայ, բայց լավ, ասա, ասացիք չեմ հա, օքեյ, այն որ բան ենք անում, վերջակետով նշում ենք, որ ուզում ենք բոլոր տվյալները տենանք, ինչ որ առանցքի վրա, նույնիսկ այս բանի դեպքում է գործում, այսինքն եթե մենք բոլոր նահանգների համար ուզում ենք տենանք, ենթադրենք 2000 թվականի այդ ինֆորմացիան, ասած այդ բանը կազմակերպում ենք, այսինքն նահանգի ինդեքսի տեղը դնում ենք վերջակետ, ու մյուսնալ ֆիքսում ենք նենց ոնց որ մեզ պետք է։ Masking-ի գաղափարը էլի նույնիսկ աշխատում է, հիմա այս ներսինը Boolean array-ը վերադարձնում, կարանք առանձին մի հատ իրեն print անենք, որ հասկանանք ինչ է կատարվում։ Մենք երբ որ այս բանը գրում ենք դրամաբանական գործողությունը, ինքը Boolean-ը սարքում այդ նույն data frame-ը, ու երբ որ այդ Boolean array-ը մենք կիրառում ենք որպես բան, այսպես ասած index, կամ այլ կերպ ասած mask, այսինքն դիմակ, ինքը մենակ վերադարձնում է մեզ այն տվյալները, որոնց համապատասխանումը true։ Իսկ այսպես օրինակ կարող ենք տենանք, թե որ տվյալներն են ինչ որ 22 միլիոնից ավել։ Մենք կարանք նաև բան անենք, ասենք եթե հիշում եք, սովորական data frame-ի դեպքում STP գրելա ձեով, այսինքն երկու հատ քառակուսիների մեջ, երբ որ մենք անուններ ենք գրում, ինքը վերադարձնում էր մեզ data frame, որի մեջ կային այդ անուններով սյուները։ Հիմա այդ այդ տիպի ինդեքսինգը աշխատում է նաև այս դեպքում, ու մեզ վերադարձնում է Կալիֆոռնիա ու Տեքսասի վերաբերյալ եղած դատա։ Այդքան էլ այնց, ստամ հատ աշխատացնենք, որ հիշենք ինչ է։ Հիմա այս ավելի մեծ data frame-ի վրա, եթե այն դեպքում մենակ ունենք ինդեքսներ, այսինքն ասենք ունենք նահանգ, տարի, բայց չունենք սյուների, սյունը մեր մոտ մի հատ է, հիմա այս դեպքը դիտարկենք, երբ որ նաև ունենք սյուների տվյալներ։ Էլի տենց բավական տրամաբանական ձևով աշխատում է, այսինքն եթե մեզ հետաքրքիր է այս գվիդոյի վերաբերյալ այդ HRC-ան ինֆորմացիան, այստենց հերթականությամբ գրում ենք, ինքը մեր համար ֆիլտրում է այդ ինֆորմացիան։ Կամ կարանք, օրինակ, չգիտեմ, iLock-ի միջոցով կամ Lock-ի միջոցով նույն լոգիկայով ֆիլտրենք։ Հիմա ստեղ ինչն ենք ֆիլտրում մենք, առաջի երկու տողերը ու առաջի երկու սյուները, այսինքն այսքանը ու կարճացած այսքան հատված ենք ֆիլտրում։ Հիմա Lock-ով էլ կարանք բան անենք, ասենք եթե մենք ուզում ենք բոլոր ոնց որ ինդեքսները մնան, բայց ուզում ենք սյուներից մենակ տենանք այդ Bob ու HR բաները, բնութագիրները, ասենց ասած, կարանք այս աշխատացնենք, տեսեք, ստեղ մեր մոտ կար բաներ, տարիներ ու ինչ-որ վիզիտ կոչվող ինդեքս, ինքը մենք դրանք ֆիքսում ենք, որ բոլորը մեզ հետաքրքիր է, բայց մենակ պահում ենք այդ Bob HR կոչվող սյան ինֆորմացիան։ Կամ եթե ուզում ենք ինքը բոլոր տարիների տվյալները ցույց տա, բայց մենակ այս վիզիտի տակ ցույց տա մեկերը, ու նաև ուզում ենք բոլոր անունների, այսինքն բոլոր մարդկանց տվյալները ցույց տա, բայց իրանց HR կոչվող սյուները ցույց տա, կարանք սենց անենք։ Այստեղ ինչ որ սինտաքսի ընդդիր կա, չէ, սա բանի հենց error-ի օրինակ է, այս գործողությունը կատարելու համար սենց բան պետք է կատարենք։ Ինչ որ index slice տեսակի օբյեկտ կա, ու իր միջոցով մենք պետք է այս գործողությունը կազմակերպենք։ Սա որ աշխատացնենք, կանեն, ինչ որ մենք վերևում փորձում էինք անենք, նոստը շատ չխորան ենք ինչ է իրանից ներկայացնում ես index slice օբյեկտը, բայց հաստացի ինքը այդ վերևում իմ ասած լոգիկայով աշխատում է։ Ստեղ սորտավորման մասին կխոսանք, այդ նախ աշխատացնենք, տենակ ինչ տվյալների հետ են գործ ունենալու։ Ունենք կարճ ասած սենց մի հատ շարք, որտեղ ունենք երկու մակարդակ ունեցող բաներ, ինդեքսներ։ Ստեղ ինչ-որ error ունենք մենք, եթե ուզում ենք սենց ինդեքսներով
slicing-ից օգտվել։ Եթե ուզում ենք այս ամեն ինչը կազմակերպենք, մասը կարողանանք անենք lock-ի միջոցով, այնտեղ քանի որ սորտավորված չի մեր այս բանը, ինդեքսը, դրա համար ինքը մեզ չի թողում այդ գործողությունը կատարենք, դրա համար այստեղ նախև առաջ մի հատ սորտավորում ենք ինդեքսը, այս sort index մեթոդով, որ կանչում ենք ինքը նախապես, եթե հիշում եք, այստեղ սորտավորված չէր այս մեր a-ը, հետո c-ը, հետո b-ը, իսկ sort index-ը որ կանչեցինք, ինքը սորտավորեց արդեն, ու այդ դեպքում նոր այս ձևով կարանք մենք ֆիլտրենք մեր տվյալները։ Ալեքսանը հարց ունի։ Այդ sort index-ը բոլոր մակարդակներն է սորտավորում index-ների։ Ինքը բան ունի, իր մեջ երևի axis կոչվող առանց բան ունի, այնց արգումենտ ունի, որ ենթադրում եմ կարանք նշենք, թե որ բանն ենք ուզում սորտավորի այդ ինդեքսը, այսինքն հիմա ենթադրում եմ մեկներ ինքը բանը, այսինքն ստեղ երևի անունով պետք է տանք axis-ը, int երևի ասած։ Ընդե բանա, ես նայեցի նոր, կամ 0-ը կամ 1, կամ էլ անուններով ինդեքս ու columns տենց է գրվում axis-ը։ Axis-ը մեծ, հա, այստեղ մեր մոտ բանա, քանի որ ինքը շարք է, այստեղ մենակ 0-ն է։ Մի վարկան եկեք ուրիշ ձև բանանենք էլ, էսի ստուգենք, այսի սահմանելուց հերթականությունը խառնած տանք, այսինքն 2-1 տանք։ Հիմա այստեղ հան բաներն է մեր մոտ խառնված, այս չար կոչվողը, անել int-ը, նաև որ սա կանչենք դրա վրա, default 0-ը էլի բանը, ինքը երկուսն է բանը անում, հա, ու default 0-ը է, իսկ այս մեր բանը ինքը շարք է, data frame չի ու մենակ ունի 0 index, 0 առանցք, ասենք ասած, ու եթե նկատում եք, ինքը երկու level-ներով է սորտավորում իրականացրեց։ Այդ դնենք, հետ էլ այդ սորտավորման մասին, իմիջալուց այդ sort index-ը աշխատում է կամայական բանի վրա, data frame-ի վրա, էլ այսքան ամպայման չի սենց, մի քանի այդ level-ների index-ներ ունենանք, նոր իրեն օգտագործենք։ Ստղելի արդ կարողանցար, արտո։ Կարանք ասենք, ոնց սորտավորի, ինչ որ lambda function-ը ասենք։ Ինչ անի, թե ինչ algorithm-ը սորտավորի, էլի դա վստահ չեմ, պետք է դոկումենտացիան նայել էլի արդեն, մտա սորտ։ Այդ ինդեքսները կարան չեն այնց օբյեկտներ լինեն, որ իրանց համար սորտավորման արգոլիթմ չլինի էլի, ինչի թվեր չլինի, որ մեծ ու փոքր լինի, թե չէ կարա մեր ստեղծած կլասը էլի ինդեքսները, չեմ կարծում, որ դաս բանը ճկունություն է տալիս ես իրենց բանը իմպլեմենտացիան։ Ենթադրում եմ, իրենք պետք է լինեն immutable օբյեկտներ ու ասենք, չգիտեմ, ինչ կա էլի, որ ինքը երևի built-in բաներ է մենակ support անում, ասենք, maximum tuple-ներով կարող ես անես, բայց դա վստահ չեմ, մի հատ պետք է նայեմ։ Ինքը key argument է ստանում ու այդ key argument-ի մեջ կարաս lambda ֆունկցիայով ասես ոնց sort անի, էլի։ Չէ, հարցը ուրիշ բան էր, ոնց որ էտեր հարցը, եթե դե հա, եթե ուրիշ օբյեկտ ասես, էլ եթե կարաս անես, իհարկե ոնց օգտվոր չէ, հա, բայց ինքը ես ենթադրում եմ, որ այդ օբյեկտը կամայական տեսակի օբյեկտ ամեն դեպքում չի կարա լինի, էլ այսքան ինչ-որ սահմանափակումներ պետքա որ լինեն, դե երևի immutable պետքա լինի, հա, դա նվազագույնն է, բայց հիմա որպեսզի սենց օդում չխոսանք, մի հատ կարակ Google-եք, եթե ձեզ հետաքրքիր է, նայեք մասը։ Իսկ այդ բանը key argument-ը, հա, ասենք, եթե tuple-ն է ձեր մոտ index-ը, ենթադրենք ուզում եք այդ tuple-ի 18-րդ element-ով սորտավորումը իրականացնեք, այդ key argument-ով կարակ կազմակերպեք։ Հիմա մենք արդեն ծանոթ ենք unstacking մեթոդի հետ, որ ինքը բաներ անում, ասենք, այդ հիմա այս վիճակը ինքը stack եղած վիճակ է, այսինքն ոնց որ կոպիտ ասած իրար վրա են տվյալները։ Հիմա սա մենք եթե unstack անենք, բան կլինի, ասենք, assumer կհայտնվեն, այս char-երը կլինեն index-ներ,
չէ, ավելի ճիշտ է int-ը կլինի index, ու այս char-երը կլինեն sum։ Կամ հակառակն է կարող լինի, հիմա այդ գործը։ Բայց հակառակն է։ Հա, հիմա այդ կառավարելու համար որպեսի թե որ մի level-ի ոնց որ index-ը լինի սյուներում, որը տողերում, կարանք էս level կոչվող արգումենտը օգտագործանք։ Այդ մեր մոտ այդ pop-ը մի հատ հիշենք ինչ է իրանից ներկայացնում։ Այս pop-ում բաներ, ուրեմն ունենք երկու հատ level-ներ, state մեկ է տարի անուններով։ Հիմա երբ որ մենք տալիս ենք level 0, այսինքն state-ն է մեր մոտ 0-րդ level-ը, ինքը state-ի բաներն է տնում որպես սյուներ, իսկ տարիներն է պահում որպես ինդեքսներ։ Եթե ուզում ենք տարիները լինեն սյուներ, նահանգները լինեն տողեր, կարանք level-ը տանք 1։ Դե արդեն գիտենք, որ unstack-ի հակառակը stack-ն է, այսինքն մենք եթե unstack ենք անում, հետո stack ենք անում, էլի կգանք նախկին վիճակին։ Կարճ ասած այն սա համարժեքը սրա։ Եթե ուզում ենք, չգիտեմ, միշտ ինդեքսների անունները, բաները փոխենք, այստեղ reset index method կա։ Հիմա ենթադրենք ուզում ենք ինչ ենք անում այստեղ։ Այս նախապես անուն չունեցողը, այս սյունը, եթե անուն չուներ, ասենց մենք իրան կարում ենք անուն տանք, ու բացի դրանից ինքը բան անում, ոնց որ այդ շարքը ինդեքսներով սարքում է data frame։ Հիմա որ մենք սրա բանը նայենք, type-ը նայենք, կարդան data frame-ը, իսկ միջև այդ pop-ը շարքեր։ Շարքեր, որը ուներ multi-index։ Այս էլ այդ reset index մեթոդի մասին, այստեղ set index մեթոդով մենք կարում ենք ոնց որ հետ բերենք իրան, ճիշտ է ինքը այստեղ բանը data frame-ը կարծում եմ, նայեք սա երևի in-place չի անում ինքը, իհարկե flat երկու դնենք անունը, այս set index-ը ոնց որ տեսակ ինքը էլի այդ ինդեքսի բանը պահում է, այսինքն սենց այս առաջի երկու level-ները ինքը ընդունում է որպես բաներ, ինդեքսներ, բայց արդեն գործում ենք data frame-ի հետ, այլ ոչ թե շարքի հետ։ Այդ ամեն ինչը ինդեքսինգի մասին էր, հիմա խոսանք տվյալների ագրեգացման մասին, այս տիպի, ուրեմն multi-index data frame-երի վրա։ Ագրեգացում ասելով հասկանում ենք, օրինակ, ինչ որ level-ներով, ինչ որ բաներով, այ ինչ որ մակարդակներով, ասենք, չգիտեմ, գումարենք կամ միջինացնենք տվյալները, նվազագույն արժեքները տեսնենք եւ այլն։ Հիմա դա ամեն ինչը օրինակի վրա ավելի բարձր կլինի, նո հիշենք այս data frame-ը։ Հիմա եթե մենք հետաքրքիրա օրինակ ըստ տարիների ինչ որ միջինները, ասենք կարանք անենք այդ միջին մեթոդ մենք կանչում data frame-ի վրա, ու ստեղ level argument-ով տալիս ենք այն index-ը, որը մեզ հետաքրքիր է։ Հիմա ինքը մեզ վերադարձնում է մի հատ data frame, որտեղ տարիներն են ու այն տվյալները, որ կային դրանց վերաբերյալ միջիններն են։ Այսինքն կարճ ասած այս ամեն ինչի sense միջինները ըստ տարիների։ Ոսկե թվաբանական միջինի մասին է իհարկե։ Հիմա կարանք տարբեր ձևերով կառավարենք, թե ինչ ենք ուզում։ Օրինակ, եթե ուզում ենք ըստ սյուների էլ ինքը միջինացնի, այսինքն նախ այդ type-ը մեր մոտ S էր, այսինքն չգիտեմ HR, temp եւ այլն, հիմա որ սա աշխատացնենք, ինքը արդեն ըստ դրանց կսորտավորի, այսինքն այս նախկինի վրա, այսինքն այս քանի վրա մենք իրան տալիս ենք, որ ուզում ենք ինքը սյան, այսինքն այստեղ կանը որ level argument ենք տալի, այդ level-ը կարա լինի օրինակ տողերի index-ը,
Այստեղ մենք բացահայտ նշում ենք, որ ուզում ենք սյուների այս անունով մակարդակը ինքը բանանի, fix-ի, ու հիմա բանը, դրա համար այդ type կոչվող սյուներն է ինքը թողել ու դրանց համապատասխան միջիններն է վերադարձրել, այդ էլ տենց, այսքանով այդ multi-index-ի ոնց որ գաղափարը ծածկեցինք, հիմա եթե այստեղ հարցեր կա, քննարկենք, հետո անցնենք առաջ, հարցեր ոնց որ չկան, եթե հարցեր չկան, ես միջև մյուս մասին անցնելը, ինքը մի քիչ արդեն ուրիշ թեմա է, ես մի հատ ուզում եմ կաուտի հարցերը պատասխանենք, հետո նոր շարունակենք. Հիմնականում ճիշտ եմ պատասխանել այս հարցին, այդտեղ բացակայողը stack method-ն է, այսինքն data frame-ի վրա, որ մենք կանչում ենք stack method-ը, այսօր էլ արդեն խոսք գնաց դրա մասին, ինքը եթե ունենք sense մի հատ data frame ու իրա վրա stack ենք կանչում, stack bar-ը նշանակում է ոնց որ իրար վրա դասավորել, ու ինչի է հիմա այդ բառը որպես օգտագործվում, այն նրա համար, որ մեր այս տվյալները մենք իրար վրա ենք շարում. Այսինքն ստեղ օրինակ ինչ որ մի հատ տվյալ է, որ համապատասխանում է cat ու weight այդ ինդեքսներին, ինքը հայտնվում է ստեղ որպես մի հատ տող ու իր համապատասխան այդ ինդեքսների անունները գրվում են որպես multi-index։ Ու այդ փաստը, որ իրանք ասած իրար վրա շարված են, այդ դրա համը կոչվում է stack այդ մեթոդը։ Մեթը սրա վրա մենք unstack կանչենք, էլի հետ կգանք այս տեսքին։ Այսօրվա հարցերը հիմնականում այս տիպի են լինելու, ինչ-որ բանը բաց թողած պետքա լրացնեք։ Այստեղ ճիշտ պատասխանը դեղինն է, նախ դե ինչ ունենք, ունենք մի հատ data frame, որտեղ կային լիքը բացակայող տվյալներ, ու ստեղ ինչ-որ գործողություն է կատարած, որից հետո այդ բացակայող տվյալների տեղը զերոներ են շարված։ Հիմա ստեղ դիշենք այն մեթոդը, որը բացակայող տվյալները լրացնում էր զրոյով։ Այդ մեթոդը, մեթոդի անունը fill na tensor, ու իրան ինչ-որ բան ենք տալիս, տվյալ ենք տալի, ինքը այդ տվյալը բացակայող տվյալների տեղը լցնում է, բայց ինքը ես անվանում եմ մեթոդ, որտեղ ինքը data frame-ի վրա մենք կանչում ենք այդ ֆունկցիան, բայց առանձին որպես այդպիսի պանդասում այս անունով ֆունկցիա գոյություն չունի, այսինքն ես կարմիրը կլիներ ճիշտ այն դեպքում, երբ որ ասենք մի հատ ֆունկցիա ունենայինք, որին կտայինք օրինակ data frame-ը ու թիվը, ու ինքը այդ մեր ուզած գործողությունը կկատարեր, բայց չէ, այնց ֆունկցիա գոյություն չունի, այլ գոյություն ունի այնց մի հատ մեթոդ, որը կանչվում է data frame-ի վրա, ու ես գրելա ձևով, էլի իսկ այն մնացածը սխալ են, սա ուրիշ գործողություն է կատարում, հիմա չեմ ասի, որտեվ դրա վերաբերյալ են հարցեր կլինեն ընթացքում։ Ճիշտ պատասխանը կանաչն է, նախ ձեր միջև այդ բանին նայելը, կոդին նայելը, այս տարբերակը դեղինով նշել, ասենք չպետք է նշեիք, որովհետև նախորդ հարցը մեկնաբանելուց ես ասացի, որ սա հենց ֆունկցիա գոյություն չունի,
Հետևաբար նաև այս հարցի շրջանակներում այս տարբերակը ընդհանրապես պետք է նշող չլիներ։ Էլի նույն data frame-ն է տված բացակայող տվյալներով, ինչ որ գործողություն է կատարած, որից հետո տվյալներից մի մասը լրացվել է ինչ որ լոգիկայով։ Հիմա որ մենք նայենք, այդ լոգիկան պարզ կլինի, այնա որ ամեն միսիան մեջ առաջի ուրեմն ոչ բացակայող տվյալը օգտագործվելա, որպեսզի լրացվի մնացած բացակայող տվյալները, այսինքն ստեղ եթե առաջի սյան մեջ 3-ն է, դրանից հետո ինչքան բացակայող տվյալ կա, արդեն 3-ը լրացվել որպես կամ ստեղ 4-ն է, դրանից հետո էկոը որպես 4-ը լրացվել։ Ստեղը չկա, դրա համար նույնիսկ մնացելա, իսկ ստեղ ընդհանուր բացակայում են, ոչ մի չբացակայող, ոչ մի թիվ չկա, այսպես ասած, դրա համար բոլորն են մնացելա նան։ Հիմա այս գործողությունը Pandas-ով կատարվում էր էլի այդ fill NA մեթոդով, ունեմ մի հատ մեթոդ արգումենտ կար, որը երկու տիպի էր լինում, այդ տիպերից մեկը էս էր f fill, որը բացում էր որպես forward fill, այսինքն ոնց որ առաջ դեպի առաջ լցվում բան էին անում, այդ բացակայող տվյալները լրացվում էին, նույնստեղ սա սխալ է, որովհետև սենց սինտաքս գոյություն չունի, սա էլ սխալ է, որովհետև սա ուրիշ գործողություն է կատարում, դրա մասին էլի խոսալու ենք։ Ստեղ ճիշտ պատասխանը կապույտն է։ Նախ ինչ data frame-ի հետ գործում ենք ստեղ, մի քանի հարցնամ ուզում եմ, որ դուք պատասխանեք, հիմա ստեղ որ sense dictionary-ի է տված, data frame-ի ինչ տես կան ունենալու, ինչ սյուներ ա ունենալու եւ այլն։ Դա transpose-ը չի դառնում արդյունքը։ Եթե նոր array-ն ենք որպես transpose-ն դառնում են անունները հանած։ Այսինքն քիչ շատ տրանսպոզը առաջի տողը առաջի սյուննա դառնում էլի սրա առաջի տողը data frame-ի առաջի տողը սրա առաջի սյուննա դառնում, այսինքն են մեր բանալիները կոպիտ ասած դառնում են ոչ ոչ սյուների անունները, այսինքն ասած իրանք իսկ մնացածը համարներ են, տողերն են համարակալվում են, օքեյ, երկուսը դա ճիշտ է ասում, այս name-ը toy-ի մեկի ID-ն դառնում են սյուների անուններ, ոնց որ ստեղ տեսնում եք, ու այս ամեն մի այսքան sense as desk-ով իհարկե այդ մատրիցը բանգոյցին չունի, բայց այս սրանք, եթե որպես սյուներ դիտարկենք, իրանք դառնում են տողեր։ Ու հիմա ստեղ ինչ-որ մի հատ մեթոդ է, ինչ-որ մի հատ գործողություն է իրականացրած, որից հետո մենակ տպվում է այս տողը։ Ինքը միատիկ տող է, ինքը այս սյան համապատասխանող տողն է։ Ու ստեղ արդեն ճիշտ պատասխանը տեսել եք, դա drop NA մեթոդն է կանչած այս data frame-ի վրա, որի արդյունքում այն բոլոր տողերը, որի մեջ կային բացակայող տվյալներ, իրանք ուղղակի ջնջվել են, ու քանի որ ստեղ համստեղ կա բացակայող համստեղ, դրա համար հիմա երևում է մենակ այս տվյալները, ինչի է օրինակ ըստ տողերի կատարվել, որովհետև այդ drop NA-ում կար մի հատ axis կոչվող արգումենտ, որը by default ընդունում էր 0 արժեքը, այսինքն ըստ տողերի էր ինքը այդ բացակայող արժեքները համապատասխան տողերը ջնջում էր, եթե այդ ուրիշ բան գրանք կանի ըստ սյուների, ըստեղ սրան շատ նման մի հատ ուրիշ տարբերակ կա, դա սխալա, որովհետև եթե մենք այս գործողությունը իրականացնում ենք, ինքը տեղում է կատարում փոփոխությունը, այսինքն այս data frame-ի վրա ինքը արդեն այդ փոփոխությունը անում է, ու ինքը երբ որ դա այդ գործողությունը անում է, ինքը վերադարձնում է նան, ինքը ոչ մի բան չի վերադարձնում, հետեւաբար երբ որ մենք print անենք այդ գործողությունը, ինքը ոչ թե սա կվերադարձներ, այլ նան կվերադարձներ, ու այս data frame-ի վրա արդեն այդ փոփոխությունը իրականացած կլիներ, նոստեղ արդեն այս մնացածը սխալ են, սա սխալ է, որովհետև արդեն ասացի,
ըստ տողերի պետքա, ընդեղ ըստ տողերի էր կատարվել գործողությունը։ Սաղ ճիշտ պատասխանը կանաչն է, կապույտը չի։ Դա էլի նույն data frame-ի հետ գործում ենք, ու ստեղ ինչ-որ գործողությունից հետո մնացել է այսքան մասը։ Այդ գործողությունը, այդ drop NA-ի մեթոդի մեջ օգտագործել ենք fresh կոչվող բանը, արգումենտը, որը threshold բառի կարճ տարբերակն է, այսինքն շեմ։ Հիմա ստեղ երբ որ տված է 2, դա նշանակում է, որ այն տողերն են ջնջվում, որտեղ կան 2 եւ ավելի, այն տողերն են մնում ներողություն, որտեղ կա 2 կամ ավելի ոչ բացակայող տվյալ։ Այսինքն հիմա ստեղ էս առաջի տողի մեջ կա 2 հատ բացակայող տվյալ, ու դրա համար ինքը ջնջվում է։ Իսկ այն մնացածում կա, օրինակ ստեղ էս երկրորդ տողի մեջ կա 3 հատ տվյալ ոչ բացակայող, չբացակայող, երևի ավելի ճիշտ է, չբացակայող տվյալ, ու այս երրորդ տողի մեջ է 2 հատ էլի չբացակայող տվյալ կա։ Դրա համար մնացել են այդքանը։ Սա եթե գրենք, ինքը ինչ կվերադարձներ այս ամեն ինչ աշխարհը։ Նույնը կվերադարձներ, ուղղակի բան։ Չէ, դրոփնա, ուղղակի դրոփնա կվերադարձներ։ Բոլոր 3-ն չէր վերադարձնի սյուներում։ Այո, բոլոր ամեն նույն ձև կվերադարձներ տվյալները, որովհետև ամեն մեկում գոնը մի հատ չբացակայող տվյալ կա ամեն մի տողում։ Մտավաբար, եթե սա գրենք, նույն ձև կվերադարձներ։ Իսկ այս տարբերակների մասին հլա ես չեմ խոսա։ Այդ բանը, բայց threshold-ը ինքը չէր ասում, մինիմում քանի հատ NA պետք է լինի, որ drop-ը, այսինքն։ ID drop NA threshold require that many non-NA values։ Այսինքն պահանջում է այդքան հատ ոչ չբացակայող տվյալներ։ Unknown NA։ Merci։ Այստեղ ճիշտ պատասխանը դեղինն է, նույն data frame-ի հետ գործում ենք ու նույն ձև ինքը վերադարձվել է։ Այս նշված տարբերակներից մենակ այս դեղինի դեպքում կլներ այդ սցենարը, ինչ էր անում այդ how argument-ը։ Ինքը իրան տալիս էինք կամ any կամ all, ու ըստ դրա ինքը իր միջոցով կառավարում էինք, թե որ տողերը պետքա ջնջվեին։ Եթե գրում էինք all, ինքը նայում էր, որ այն տողերն էր ջնջելու, որտեղ բոլորը բացակայող տվյալներ լինեին։ Ու քանի որ ստեղ մեր դեպքում տենց տող չկա, որտեղ բոլորը բացակայող տվյալներ են, դրա համար ինքը նույն ձև վերադարձնելու է։ Իսկ եթե լիներ any, այդ all-ի տեղը գրած լիներ any, ինքը նայելու էր գոնե մի հատ բացակայող տվյալ, եթե լիներ, այդ տողը վերացնելու էր։ Ու այսինքն այդ any of տարբերակները արդեն սխալ են, իսկ all of մի հատ է տարբերակ կա, որտեղ in place գրածա true, այսինքն փոփոխությունը պետք է կատարեր տեղում։ Բայց քանի որ ստեղ մենք ուղղակի print ենք արել ու ինքը վերադարձրել է, դա նշանակում է, որ մենք այդ գործողությունը in place չեն կարել, այսինքն տեղում չեն կատարել, այլ ուղղակի վերադարձրել ենք արդյունքը։
ճիշտ պատասխանը դերինն է։ Հիմա տեսեք, ես արդեն մի քանի անգամ նշեցի, խոսացի այս in-place argument-ի մասին։ Ու եթե նայում ենք մենք այս կոդին, ստեղ ինչ-որ մի հատ տող, ստեղ ինչ-որ մի հատ տող կա, որտեղ ինչ-որ հրաման է գրած եղել, որից հետո այս data frame-ը մենք կանչել ենք, ինքը վերադարձրել է սենց մի բան։ Այդ արդեն պետք է հուշեր, որ մենք ստեղ այս data frame-ի վրա ինչ-որ տեղում գործողություն ենք կատարել, որ իր վրա արդեն կատարվել է, քանի որ ստեղը մենք print ենք արել ու արդյունքը տարբեր է, սրանից տարբեր է։ Այսինքն ստեղ 4 տարբերակներից այս առաջինը արդեն պետք է բացառեիք, նախ դրա մասին։ Հիմա հասկանանք ինչա մնացա այս data frame-ից։ Այս data frame-ից մնացել է մենակ այս առաջի ստեղ որպես տող է գրած, բայց ինքը վերջնական մեր data frame-ի մեջ սյուն է նստում որպես name կոչվող սյան element-ներն է։ Ու հիմա ինքը վերադարձրել է մենակ այդ name կոչվող սյան element-ները, որը նշանակում է, որ այն մնացած տողերը ջնջել է։ Այդ մնացած տողերը, չկանարեք, սյունները ջնջել է։ Մնացած սյունները ինքը կջնջել են դեպքում, երբ որ մենք ասենք drop na ու նշենք, որ ինքը սյունները ջնջի։ Իսկան այն սյունները, որտեղ na-ի արժեքներ կան։ Ու այդ հրամանը, որը կկազմակերպեր այդ ամեն ինչը, այսի է։ Այսինքն, ստեղ մենք նշում ենք axis columns կամ axis 1 բառով ավելի հեշտ է հասկանալը, որ սյուներով ենք ուզում ինքը ջնջի բացակայող տվյալները, ու in place true, այսինքն տեղում կատարի այդ գործողությունը։ Եթե ուզում ենք տողերով, ստեղ պետք է նշենք index, բայց մաս տողերով չէր հետաքրքիր այս դեպքում։ Այս էլ այդ հարցը։ Ըստ իմ սպասումների այս հարցը պետք է գերիշող մեծամասնությունը ճիշտ պատասխանի։ Գերիշող մեծամասնությունը, բայց ես հույս ունեի, որ բոլորը ճիշտ կպատասխանեք։ Ես իրոք հույսով եմ ես մի օքին, որ ես կարմիր պատասխանն նշել, դա կամ եղել է միամիտ կամ ընդհակառակը, ինադույ արա, որ ես ես մասին խոսամ, կամ այդ դեպքում լավ չի, fill na կոչվող ֆունկցիա pandas-ում չկա։ Երրորդ անգամ եմ ասում արդեն։ Իսկ ստեղ ինչ էր կատարվում։ Ստեղ բացակայող տվյալները լրացվում էին հաջորդիվ եկող տվյալով, այսինքն ստեղ առաջի սյան մեջ առաջի տողը 3-ով է լրացվել, որովհետև հաջորդ տվյալը եղել է 3-ը։ Կամ օրինակ ստեղ S արժեքը 3-ով է լրացվել, որովհետև դրանից հետո 3-ը։ Կարճ ասած, back fill կամ backward fill մեթոդն է կիրառվել, որի կարճ գրելաձևը սանցա B fill։ Ու քանի որ էլի տեղում է կատարվել գործողությունը, իր մեջ in place argument-ը պետք է true արժեք ընդունի։ Ճիշտ պատասխանը կապույտն էր, այս արդեն մեծ ցույց է տալի։ Data frame ենք ստեղծում, որտեղ 4-ը 2-ի չափի, այսինքն 4 տողը 2 սյուն ունեցող ինչ-որ տվյալներ են, պատահական գեներացված 0-1 միջակայքում, ու սյուների անունները, դա 2 սյուն կա, մեկը 1-ն է, մյուսը 2-ը։ Հետո բան ենք անում, unstack մեթոդն ենք դրա վրա կիրառում։ Unstack մեթոդը ինքը ինչ էր անում։ Ընդհանուր թակը, եթե սյուներ ներբերում տողերի մոտ, անթակը հակառակներ անում տողերը տամ սյուների մոտ։ Տողերը տողերի ինդեքսը հակառակը երևի։ Ասա, եթե անկեղծ լինեմ, մի բան հարց առաջացնեմ, որովհետև ստեպտիս թեք գրածներ։ Հա։
Ես էլ էի նոր տեսա, որ մոտը սխալա բերել։ Կանաչն է, չէ չիշտ լինում, եթե անցտեկ է խրասկան բանգրաս չի։ Մի վերկեն մի հատ է թարցի շոր, ոնց որ ես սխալվել եմ։ Տեկի դեպքում պետք է իմ ջոգերով լիներ 0, 1, 2, հետո 1, 1, 2, եվ այն։ Չէ, սխալվա, բայց հետաքրքիր է, որ Aztec է դեպքում ինչ կանի։ Aztec-ը հակառակ ավակի անում։ Այսինքն, ռամեն տողի ինդեքսին բերում համապատասխանում է բոլոր սյուներին, էլի։ Հա։ Ունդեղ կարծեմ այդ Aztec-ը մի հատ արգումենտ ունի, որով մենք կարանք նշենք, թե ըստ որ ինդեքսի պետք է կատարեմ, իվարկեն կսպասեք, ինչ ենք խոսում, այս անստակից ենք խոսում, մեկ եք միվարկեն դակումենտացիայով ասկանենք ինչի աշվին ասենց անում։ Մուստեղ level բանկամիատ, որ մինուս մեկ այնքը by default, այսինքն ոնց որ վերջի level-ը, այսինքն սյունը, եթե 0 լիներ, ենթադրում եմ պետքա, չարեցի մտածածա։ Դի բանը, այդ level-ը, ոնց որ կարասյունները մի քանի level-ով լեն, էլի, այդ level-ի մասն է խոսքը։ Հասկանալի է, այսինքն ամեն դեպքում ինքը սյունները անում, a new level of common labels, լավ, ինչև է, փաստացի հարցի պատասխանը ճիշտ էր, ինքը սյունները բերում է որպես ինդեքս ասարքում, այդ դեպքում արդեն գործ ունենք մուլտի ինդեքս օբյեկտի հետ, որտեղ այս տիպի ինդեքսներ կան, էլի։ Նու եղած պատասխաններից ամեն դեպքում միակ դրամաբանականը սա էր, որովհետև գործ ունենք 4-2-ի չափի data frame-ի հետ, այսինքն եթե իրեն unstack անենք, պետքա ես ասում եմ ասեմ stack անենք, որովհետև գաղափարը ավելի շատ stack-ին է նման, քան թե unstack-ին, այս կարճ ասած սա ճիշտ պատասխանը։ Ստարերև էլի մի քիչ փոքր է, գրած է multi index from arrays ու երկու հատ 4 element անոց array-ը, առաջին մեջ երկու հատ A, երկու հատ B, մյուսի մեջը 1, 2, 1, 2, ճիշտ պատասխանը դեղինն է, որովհետև ինքը համապատասխանեցնում է իրար հետ, այս սրա հետ առաջի element-ն է, սրա հետ երկրորդ, ու տենց շարունակ։ Ամփոփենք արդյունքները, Վարդանը 10-ից 7 ճիշտ պատասխան, Վահրանն էլ, ու Տիգրանը 10-ից 9 ճիշտ պատասխաններ ունի, որը շատ լավ է։ Հիմա շարունակենք, այսի, կարելի ջինը։ Հարց տամ էլի։ Այո։ Մենք քանի դաս ունենք մինչև մեր էքզամը։ Քանի դաս ունենք, 13, մոտավորապես, իհարկե, քանի դաս, ընդհանուր 24 դաս է, ընդհանուր ոնց որ գալիս, տենց հաշվեք էլի, այսօր 14-րդ դասն է, իսկ այն 10 դաս։ Իսկ նույնը մաթեմիները վերաբերում։ Նում, հա, մոտավորապես էլի, տենց շաբաթներով եթե նայենք, տենց մի բան պետք է լինի։ Okay. Ուրախի։ Մեկ հավատ կանց հարցեր տվեցինք, կամ հարցնեմ թնդություն ինչ տեսքի անել, ասենք խնդիրներ եք տարում ենք, գուցենք որ ժամանակահատվածում։ Տեսեք, հիմա իմ կարծիքով այս ժամանակը մեր ափսոսա, որ այդ հարցերը քննարկենք դասի հաշվին, հետեւաբար այդ հարցերը կթողենք ամենավերջում գտակ։ Հիմա մենք կշարունակենք այս ֆայլի մեջ combining datasets մասը, որը էլի ես համեմատաբար արագ եմ անցնել, որովհետև ձեզ ասել էի, որ ինքնուրույն նայեք ու ինձ հարցեր
պատրաստեք։ Հիմա ինչ անշանակում combining dataset, այսինքն ինչ որ մեկից ավել data frame-եր, ինչ որ լոգիկայով ուզենանք միացնել։ Նախ ստեղ ինչ որ ֆունկցիա ենք սահմանում, որը մեզ կօգնի սենց հեշտությամբ ինչ որ բաներ data frame-եր գեներացնել, օրինակ սենց տանկ սյուների անուններ ու ինչ որ տվյալներ։ Մեկ է ստեղ մի ուրիշ ֆունկցիա ենք սահմանում, որի միջոցով ինչ որ տենց մի քիչ ավելի սիրուն ձևով կարանք պատկերենք data frame-եր օգտագործելով HTML-ի հնարավորություններ։ Շատ չեմ մարում, թե այս ֆունկցիան ոնց է աշխատում, ովքեր HTML-ից տեղեկ են, դարձով կպատկերացնեն, ովքերը չէ, կարան հարցու փորձով Google-ի միջոցով պատկերացնեն։ Հիմա մենք արդեն գիտենք NumPy-ի մեջ, որ կարանք ինչ-որ array-ներ միացնենք, սարքենք մի array, ինչ-որ լոգիկաներով, օրինակ ստեղ 3 հատ array միացեցինք իրար, դառավ միաչափ array, կամ ստեղ կարանք այդ նույն գործողությունը անենք ըստ սյուների, կամ ավելի ճիշտ ըստ ոնց որ երկրորդ առանցքի, ստեղ գործում ենք մի առանցքանի բաների հետ, միաչափ array-ների հետ, ստեղ արդեն երկչափ array-ը ու մենք ուզում ենք ենթադրենք իրար կողքից միացնել, այսինքն ըստ սյուների միացումը իրականացնել, որը ասենց կարենք կատարենք concatenate ֆունկցիայի միջոցով։ Այս պանդասում եւս կա այսպես concatenate ֆունկցիա, բայց իր գրելաձևը հակիրճ է, ասենց concat-ա գրվում, ու ինքը ասենց արգումենտները ընդունում, օբյեկտներն է, էլի axis ինչ որ արգումենտ ունի, ինչ որ join կոչվող արգումենտ։ Հիմա օրինակների վրա կպատկերացնենք դրանք ինչ են կատարում։ Հիմա երկու հատ շարք ունենք, ենթադրենք ուզում ենք միացնենք իրար, արդյունքը պարզ է, կարծում եմ, մի շարքի վերջից ավելացրեց մյուս շարքը։ Հիմա ստեղ երկու հատ data frame ենք սարքում, տեսնենք թե այդ երկու data frame-երը, եթե իրար միացնենք, ինչ կստացի։ Հիմա data frame 1-ը այս տեսքը ունի, data frame 2-ը այս տեսքը ունի, իսկ իրենց միացված data frame-ը, ու քանի որ by default axis-ը 0-ի է, այսինքն ըստ տողերի այնք այդ միացումը կատարելու, դրա համար արդյունքը սենց 4-ը 2-ի data frame-ը ստացվում, սա տակից սա է։ Հիմա ըստ սյուների կատարենք այդ միացման գործողությունը, հա, ստեղ axis-ը call-ա գրած, բայց կամ ժամանակին ա եղել տենց հիմա, տենց չի, կամ էլ ուղղակի սխալ ա գրված, եկեք սա թվով որ գրենք, կաշխատի, այսինքն ենթադրում եմ ժամանակին տարերով էլ ա, բարերով էլ ա եղել նշել, թե ըստ սյուների, թե ըստ տողերի, բայց փաստացի, եթե ուզում ենք ըստ սյուների ինքը միացնել իրար, կարող ենք օգտագործենք axis-ը հավասարա 1, ու արդյունքը տեսնում եք ինքներդ։ Հիմա ստեղ երբ որ ինդեքսները նույնն են իրանց լինում, տեսեք, ստեղ երկու հատ data frame ենք ստեղծում, ու մեկի ինդեքսը, ոչ, երկուսին են նույն ինդեքսն ենք տալիս, ոնց որ տեսնում եք 0101-ը, ու եթե միացնում ենք ըստ տողերով, ինքը ինդեքսները արդեն դառնում են կրկնվող ինդեքսներ, որը այդքան էլ ցանկալի չի ընդհանրապես մեր համար, բայց այդ հնարավորությունը մեզ տալիս է ամենայն դեպս պանդասը, ու ինչ որ error բան չի տալիս, էլի։ Վարան, հիմա որ ցենց ինքը ինդեքսները կրկնվում է, որ օրինակ փորձենք կանչենք իր 0 ինդեքսը, ինքը ինչ ասելու։ Լավի, փորձենք նախ սա բան անենք, դե տրամբանորեն պետք է երկուսն էլ հետ վերադարձնեմ, lock-off կանչենք։ Ալեքսի տրամաբանությունը ճիշտ էր, երկուսն վերադարձնում է։ Ուրիշ հարցեր կա, Ռաֆի։ Մի հատ տեղ կանեք։ Այդ աչքերը բանում, ապեն անդուր կա, կնեքտը։ Նորից չէ ասկացա։ Երդ նկարը անստակ։ Այդ այդ եմ անում, էլի։ Նավա։ Մերսի։ Ուղենք ասա, հա։ Ստեղ բան կա, եթե ուզում ենք
տենանք թե բան կա, ոնց որ ինդեքսների overlap կա, այսինքն մեկի ինդեքսները կրկնվում են թե չէ, այստեղ ինքը մեզ error-ը վերադարձնում, այսինքն եթե ուզում ենք եթե առանց այս արգումենտի անենք, ինքը error չի տալիս մեզ, այսինքն մեր ուզած գործողությունը այդ միացնելու գործողությունը կատարում է առանց բողոքելու, բայց եթե ուզում ենք, որ ինքը բողոքի, այս արգումենտը կարանք տանք ու սենց ինչ-որ value error-ը վերադարձնում։ Կամ ստեղ ignore index արգումենտ կա, որ եթե կրկնվող ինդեքսներ լինեն, ինքը անտեսում է ու ոնց որ նոր է, նոր ինդեքսներ է սահմանում ըստ հերթականության։ Ու ստեղ multi-index բան կարանք ավելացնենք, այսինքն ոնց որ կարանք բացահայտորեն նշենք, թե որ մասը, որ data frame-ին է վերաբերվում, էլի։ Դա կարող ենք անենք այս keys արգումենտի միջոցով։ Հա, հիմա այնտեղ բան կար, join մի հատ արգումենտ կար, որը ինչ որ հնարավորություններ է մեզ տալու։ Տեսեք, երբ որ մենք ունենք կրկնվող անուններով սյուներ, այստեղ BC-ն երկու տեղը կրկնվում է, երբ որ մենք concatenate ենք անում, ինքը ոնց որ բոլոր սյուները պահում է ու համապատասխանեցնում է իրար այդ սյուների էլեմենտները։ Այսինքն առաջինում D սյուն չկա, դրա համար ինքը նաներ է վերադարձնում, երրորդում է A սյուն չկա, դրա համար ստեղ նաներ է վերադարձնում, մնացածը իրար համապատասխան դնում է։ Նո, ստեղ կարանք մենք բանը տարբեր ձևերով կառավարենք, թե կարանք ինչ-որ ձևերով նենց անենք, որ ինչ-որ նոր սյուն չավելանա եւ այլն եւ այլն։ Օրինակ join argument-ի տակ եթե դնում ենք inner, ինքը նայում է այդ երկու բաների հատումը, երկու data frame-երի, այսինքն իրանց սյունները ինչ ընդհանուր սյուներ ունեն, տվյալ դեպքում B-ն ու C-ն են, դրա համար իրանց հատումը լինում է մենակ B-ն ու C-ն, այն on ու դն ընդհանրապես չեն մասնակցում։ Այստեղ կա նաև join axis tense argument, որը ինչա անում, որը error-ը տալի, ինչ որ դերևի փոխվել է, երկեն կգնանք դնանք ինչա տեղ ունեցա։ Փաստացի դա այդ ֆունկցիոնալը ոնց որ էլ չկա։ Հիմա ուրեմն դրա մասին չենք խոսա։ Մի խոսքով, դա concat ֆունկցիան է, բայց կա նաև այդպես append method, որ ելի նմանատիպ բան է, հնարավորություն է մեզ տալի երկու ինչ-որ data frame-եր իրար կպցնել։ Ունենք ինչ-որ 1-2 data frame-եր, կարանք մեկի վրա կանչենք append method-ը, ինքը արդեն ֆունկցիա չի, այլ method-ա, որը կանչում ենք data frame-ի վրա ու տրված data frame-ի տակից ավելացնում ենք մյուս data frame-ը։ Հա ու ինքը բան չի անում, էլի, ոնց որ այս data frame 1-ի վրա փոփոխություն չի կատարում, այսինքն in place չի կատարում գործողությունը, այլ ուղղակի վերադարձնում է ստացվածը։ Ռաֆի, քիչը բարձացնենք։ Մենք հարցնում ենք, եթե դեֆնեք դեֆերկուս լինի, ո՞վ է վերև։ Չէ, ներքնեք այն վերջինն է։ Էս։ Ահա, դեռ այդ դեֆնեք դեֆերկուսը սկզբից գրած ինչի համար է պետք, եթե հետո մենք գրում ենք 1 ու 2-ը նշում ենք, էլի append-ում։ Հա, տեսնում ես այս արդյունքը, որ երևացել է սենց։ Հա, բայց երկուսն էլ ավան։ Այո, այս display function-ի միջոցով մենք այս ամեն ինչն ենք վերադարձնում։ Այս հերթականությամբ։ Եթե հարցեր չկա, ասենք առաջ։ Կա նաև merge ու join ինչ-որ բաներ, ֆունկցիաներ, որոնք էլի տենց նմանատիպ գործողություն են կատարում, այսինքն ինչ-որ data frame-եր կարող ենք միացնենք իրար, ինչ որ երկու հատ data frame ենք ստեղ սահմանում, որը ձեր էկրանին ներվում է, իրանք ունեն ընդհանուր բաներ, սյուներ, բայց ոչ ընդհանուր ինչ որ երկու հատ բաներ, սյուներ։ Հիմա եթե merge ֆունկցիան կանչենք, կստեղծվի մի հատ երրորդ data frame, որտեղ ոնց որ ըստ իրանց մոտ կրկնվող սյուների ոնց որ կավելանան տվյալ կընթարացվի, էլի, կարճասած տվյալները, այսինքն այստեղ Bob-ը accounting ունի, մեկը Bob-ը 2008
թիվ ինչ-որ higher data, որը հայտնվել է ստեղ։ Ուտանց են մնացած, այսքան ինքը ըստ էս employee-սյան համախմբել է այդ երկու data frame-երը։ Ու այդ գործողությունը տակից ավտոմատ է կատարվում էլի, այսքան թե որն է իրանց մոտ ընդհանուրը ու ըստ դրա կատարում է այդ համախմբման գործողությունը։ Հիմա եկեք մի հատ էլ բան սահմանենք, data frame սահմանենք։ Տեսեք, երրորդ data frame-ը վերևի մեր ստացածն է, ու ստեղ մի հատ նոր data frame ենք սահմանել, որտեղ կան այս տվյալները, ինչ-որ group, supervisor, ու երբ որ մենք երրորդ data frame-ը merge ենք անում չորրորդ data frame-ին, արդեն այդ տվյալները համապատասխան էլի ավելանում են, այսքան ստեղ ըստ group-ի է գործողությունը կատարվում, ու թեկուզ իրանք հավասար քանակի տվյալներ չեն պարունակում, ստեղ մեկը 3 տող է պարունակում, մյուսը 4, այդ կապ չունի էլի, մեկը այդ նույն տրամաբանությամբ այդ նոր փոփոխականի տվյալներն են ավելանում։ Դիտի տենց մի հատ էլ նայենք այս դեպքը, որտեղ ինչա կատարվում, ստեղ մեր սկզբնական DF1-ն է, ստեղը մի հատ ուրիշ data frame-ը, որտեղ ոնց որ կրկնվող բաներ կան, այսինքն accounting-ին համապատասխանում է երկու հատ տարբեր skill, ինչ-որ սյան ինֆորմացիա, ու այդ դեպքում, երբ որ մենք merge ենք անում, ինքը երկուսն էլ պահպանում է, այսինքն ոնց որ Bob-ը accounting-ը կրկնում է երկու անգամ, մի հատ skill-ը math-ի համար, մի հատ skill-ը spreadsheet-ի համար, այսինքն ինքը ոնց որ ավելացնում է տվյալները ըստ այդ բաների, ըստ այս սրա կրկնվելու, էլի կարծում եմ տրամաբանությունը պարզ է։ Այստեղ կարանք բան անենք, մենք բաց այդ կերպով նշենք, թե ըստ որ սյան ինքը կատարի այդ բանը, merge գործողությունը, էլի այսինքն merge-ը առասարակ նշանակում է ոնց որ միացնել, խառնել, ու տենց այդ գործողությունը կարանք ասենք, թե որ սյան վրա կատարվի։ Կան ուրեմն տենց left on, մեկ է right on կոչվող արգումենտներ, որով էլի ինչ-որ բաներ կարում ենք կառավարենք, հիմա տեսնենք, թե ինչ ատեղ ստացվում։ Ուրեմն data frame 1-ը սենց է, data frame 3-ը սենց է, ուրեմն երբ որ մենք բան ենք անում, դրանք merge ենք անում, ու տալիս ենք left on-ը որպես employee, ինքը ինչ անում, ստեղ ոնց որ employee-ին պահում է, ու եթե ուզում ենք այս երկուսն էլ պահպանվեն, տեսեք նույն ինֆորմացիան է, ոնց որ միտեղ employee-ա գրած, միտեղ name-ա գրած, ոնց որ մենք ասում ենք, որ ձախում ոնց որ նույնի անունը employee-ա, աջում name-ա, ու դրա շնորհիվ ինքը այս երկու տվյալներ, այս երկու data frame-երը իր այդ համապատասխանության մեջ է դնում, չնայած որ ոնց որ նույն ինֆորմացիան տարբեր սյուների անուններով էր գրված։ Վահրամ, հիմա ստեղը DF1-ն ու DF2-ում չէ, employee-ն ու name-ը ոնց որ նույն բաներն են գրած այն հերթականությամբ, իսկ եթե տարբեր հերթականությամբ լիներ, ինքը տեղերը կփոխեր, թե համապատասխան կդներ, արի մի հատ ստուգենք, հետաքրքիր բան ես ասում, մենք եթե սենց տանենք սա վերջ, հիմա ստեղ տես, ինքը Bob-երը էլի իր հետ բերեց, դրեց, չնայած ես խառնել էի հերթականությունը։ Ստեղ ինչ է կատարվում, հա ստեղ ոնց որ եթե մենք գիտենք, որ երկուսյունը նույն ինֆորմացիան է պարունակում, միացնելուց հետո կարող ենք չէ, այսինքն տրամաբանորեն ցանկալի կլինի, որ թողնենք դրանցից մեկը, ու այդ drop method կա, որի միջոցով ասենք մեր ուզած սյունը կամ մեր ուզած տողը կարանք ջնջենք։ Հիմա եթե մենք տալիս ենք սյան անունը ու նշում ենք axis-ը 1, նշանակում է, որ սյուն ենք ուզում ջնջենք name անունով, որ սա աշխատացնենք, ինքը արդեն կթողի մենակ employee, ոչ թե կթողի մենակ employee-ն, այլ name-ը կջնջի, name-ը սյունը։
Ստեղ ինչա կատարվում։ Հա, ստեղ կարող ունենանք employee-սյունը սարքենք index, set index մեթոդով դա կարող ենք անանք, կազմակերպենք։ Դիտենց, ստեղ բանը։ Անցար կարող ասենք, որ ըստ index-ների ինքը միացումը կատարի, այսինքն ոնց որ հաշվի առնեմ ցախ data frame index-ները, համել edge data frame index-ները, ու դրա համար արդյունքում ստեղ ինչա։ Մոշում Bobby նամը պատասխանում է accounting-ը, մեկը նամը պատասխանում է 2008-ը, դրա համար արդյունքում սենց է ստացվում։ Join method կա, որը էլի merge-ի գործողությունն է իրականացնում, բայց արդեն որպես method data frame-ի վրա օգտագործում ենք այդ մեթոդը, ու ինքը միացնում է այդ երկու data frame-երը, by default ինքը ոնց որ index-ները իրար հետ համապատասխանության մեջ է դնում։ Էլի չի փոխում, չէ՞ մեր առաջին data frame-ը։ Չէ, ինքը բանա, in place չի անում փոփոխությունը։ Ստեղ ինչա տեղի ունենում, հա, մենք ոնց որ կարանք օգտագործենք թե index-ները, եթե ուզենանք ոնց որ ցախի վրա օգտագործենք իր index-ները, իսկ edge data frame-ի վրա օգտագործենք օրինակ իր ինչ որ սյան անունը, այդ ոնց որ խառնել կարանք էլի տենց։ Քանի որ այս data frame-ի index-ը նույնն է ինչ որ այս մյուս data frame-ի name-սյունը, նույն ինֆորմացիան է, դրա համար այս որ սենց գրենք, այդ ամեն ինչը իր հետ համապատասխանության մեջ կդրվի։ Metal tens ընդենք ստեղ ինչ ենք անում։ Եթե բաներ կա, եթե որ ոնց որ միտեղ կա, միտեղ չկա, այսինքն այս name-ի մեջ այնտեղ անուններ կան, որ մեկում կան, մյուսում չկան, ինքը մենակ թողում է ընդհանուրը, այսինքն ստեղ կա Mary, ստեղ կա Mary, դրա համար մենակ դրանք է թողում, բայց կարանք մենք ոնց որ by default how-ն inner-ը դրած, how argument-ը, այսինքն ինքը մենակ իրանց հատումն է բանանում, վերադարձնում, բայց դա կարանք կառավարենք, օրինակ կարանք դնենք outer, ու ինքը այդ դեպքում կվերադարձնի բաները, ընդհանուր համախումբը էլի իրանց, ոչ թե հատումը, ունեն ինչ-որ տեսնում եք։ Իսկ որտեղ որ ոնց որ բացը կարող տվյալը լինում, արդեն դա դնում է նան։ Metal tens, ստեղ կարանք մենք թողենք մենակ ենթադրենք ցախ data frame-ի ինֆորմացիաները, այսինքն այս edge-ի ինֆորմացիան չենք պահում։ Կարծում եմ դրամաբանությունը պարզ է, եթե պարզ չլինի, ասեք կբացատրեմ, դա կառավարվում է այս how argument-ի միջոցով, եթե ուզենանք, որ այս edge-ի բանը տվյալները պահպանվեն ու իրանց համար բերվի այս ցախի տվյալները համապատասխան, դենց էլ ստեղ right for գրենք, դենց կարվի։ Ստեղ ինչ ենք անում, ունենք սենց data frame-եր, name, rank, որտեղ ասենք նույն անվանը համապատասխանում է տարբեր նույն ոչմ rank սյան տարբեր արժեքներ, դրա համար ինքը պահպանելուց երկուսն էլ պահպանում է, բայց տարբեր սյուներում, մեկի անունը դնում է rank x, մյուսինը rank y, այդ ոչ թե y, այլ y, դա ասենք այդ x-ն ու y-ը կապ չունեն մեր data frame-ի անունների հետ, default ինքը ավելացնում է x մեկը, նաև y ասենք։ Metal tens Alexan merge-ը մենակ երկու հատ data frame-ա, կարող իրար հետ միավորի մի անգամ։ Մի թանկեղ չեմ հիշում, բայց ենթադրում եմ, հա, մենք տարեք նայենք, որտեվ այդ right left է էլի այնտեղ, right, ներկեն, ասա բանը, method-ը որպես տալի, ներկեն, ֆունկցիա, ըստ ինքը որպես method-ա իրան տալի, բայց
Հա, այլ ինքը երկուսի միջև պետք է անի, որովհետև այդ ցախի ու աչի գաղափարները, ասենք, էլ չեն լինի, իմաց չեն լինել, եթե մենք օրինակ 3 հատ data frame տանք իրան։ Պարզ է։ Հա, հասկացա։ Հա, ընդ որում, եթե նկատեցիք, այստեղ մենք կարանք նաև կառավարենք այդ բաները, այսպես ասած, վերջավորությունները, եթե այս օրինակի մեջ ինքը x-եր ավելացրեց, կարանք մեր ուզած անունները տանք, որ ավելացներ։ Հա, օրինակ ասած, ներքևի օրինակում դրանք է գրած, սենց ինչ-որ, դա այդ suffix-ից բանի արգումենտի միջոցով արեցինք։ Այստեղ մի հատ օրինակ կա, բայց չգիտեմ, արժի մենք հիմա էսի իրար հետ նայենք, թե դուք ինքնուրույն կանցնեք այս օրինակի վրա։ Զուտ ոնց որ այս վերևում նշված բաներն է գրած, բայց ինչ-որ կոնկրետ օրինակի վրա։ Ասեք, արժի անել, թե անցնեմ առաջ, դուք ինքնուրույն սա նայեք։ Երևի անցնենք առաջ։ Իսկ մենք կարանք նայենք էդի, ինքներս էլի։ Հա, ես էլ եմ տենց։ Կարծում, մենակ ասեմ էլի, ասենք, ստեղ ոչ բան չկա անելու, տվյալները էսի, որ աշխատացնեք, ինքը դաունլոդ անելու, Երևալու են ստեղ, լավ է, երկու գործողություն անեմ, մնացած ինքնին կշարունակեք դուք։ Նա որ սա աշխատացնում ենք, ոնց որ սա բաշ հրամաններ է, այսինքն ձեր տերմինալում էս ամեն ինչը պետք է գրվեր, գիտենք որ արդեն այս կոլաբում այդ հնարավորությունները ունենք, նաստեղ որ refresh եմ անում, արդեն այս տվյալները այս բաներից, URL-ներից դաունլոդ ենք արել, ուստեղ մեզ մնում է կարդանք այդ տվյալները։ Սենց կկարդակ, սենց ինչ-որ տվյալները էլ, մնացածը արդեն դուք ինքնուրույն կնայեք։ Եթե հարցեր կան այս բաների վերաբերյալ, data frame-երը միացնելու ասեք, եթե չէ անցնենք առաջ։ Դե կանցնենք առաջ, ես մի հատ ստեղ համոզվեմ, որ ուրիշ ոչ մի բան չկա այս օրինակից բացի։ Չէ, ոչ մի ուրիշ բան չկա։ Այսինքն, ես սա կփակեմ։ Շարունակում ենք ուրեմն Pandas-ի թեման, aggregation ու grouping, այդ բաժինը դիտարկենք, դե aggregation-ը, երբ որ ասում ենք, նկատի ունենք, որ տվյալները ինչ-որ տրամաբանությամբ համախմբում ենք, կիրառելով ինչ-որ ֆունկցիաներ։ Էլի ես կօգտագործամ NumPy ու Pandas-ը ու այն display ֆունկցիան, որը այն նախորդ notebook-ի մեջ նոր օգտագործում ենք, որ սիրուն տենց data frame-ները կարանակ պատկերենք։ Որպես օրինակ ես կօգտագործամ ինչ-որ data set, որը seaborn կոչվող package-ի մեջ է։ Այդ seaborn package-ի հետ մենք ծանոթանալու ենք, ինքը նախատեսված է վիզուալիզացիայի համար։ Տվյալները ինչ-որ ձևերով մենք գրաֆիկորեն ներկայացնելու ենք, Pandas-ից հետո իդեպ գալու է այդ թեման։ Seaborn-ի մասին ավելի մանրամասն այդ ժամանակ խոսանք, բայց բացի այդ նկարելու ֆունկցիաներից ինքը իր մեջ ունի նաև ինչ-որ dataset-եր, որոնք այտենց փորձնական բաներ են, էլի dataset-եր են։ Իրան սենց մենք load ենք անում, այսինքն ներմուծում ենք, shape attribute-ով կարող ենք տենանք իր chaps-երը, այսինքն 1035 տվյալ ունի ու 6 հատ sum։ Ու head method-ը, երբ որ այդ data frame-ի վրա կիրառում ենք, կարանք տենանք առաջի 5 հատ տողերը։ Ինչ-որ մոլորակների մասին ինֆորմացիա է պարունակում, եթե անկեղ շատ մանրամասն չգիտեմ այս տվյալների մասին, բայց կարաք ինքներդ բան անեք, Google-ից կարդակ, սենց ինչ-որ, չգիտեմ, սյուներ կա, ու 1035-ը տես կարգի տվյալներ կան։ Հեսա ինչ-որ էքստրա սոլար մոլորակների մասին է, որոնք բացահայտվել են մինչև 2014 թվականը։ Հիմա մենք այս dataset-ի վրա ինչ-որ գաղափարներ կփորձարկենք։ Նախ մի հատ ինչ-որ շարք ենք ստեղ գեներացնում 5 տվյալներից բաղկացած, 0-1 միջակայքից թվեր են։ Մենք արդեն գիտենք, որ օրինակ sum մեթոդը եթե կիրառենք, ինքը կգումարի այս թվերը իրար։ Դա էլի մի ինչ-որ ագրեգացման
եղանակական, եթե մին մեթոդը կիրառենք, թվաբանական միջինը կհաշվի մեր համար։ Եթե ունենք ինչ-որ data frame ու իր վրա ենք կանչում այդ min մեթոդը, ինքը ըստ սյուների միջիններն է հաշվում, եթե մեզ հետաքրքիր էր ըստ տողերինը, այդտեղ axis-ը կարանք փոխենք կամ 1 կամ սյուն, ինքը արդեն ըստ տողերի կիրականացի այդ նույնը։ Նո, այստեղ կարծում եմ մի քիչ երևի կարիք կա մի երկու բան ասեմ ես այս axis փոփոխականի վերաբերյալ, ընդհանրապես ես օրինակ երբ որ մենք խմբավորում ենք կամ ավելի ճիշտ համախմբում ենք data frame-երը, մեկին կցում ենք մի ուրիշ data frame, երբ օրինակ օգտագործում ենք axis-ը զրա, ինքը մեկի տակից ավելացնում էր մյուսը, այսինքն ըստ երևույթին ինքը տողերով էր, այսինքն տողերի տակից էր կցում մյուս data frame-ը, եթե դնենք axis-ը 1, սյուներով կգի բանկաներ։ Ու ընդհանրապես, երբ որ ասում ենք axis-ը 1, նկատի ունենք սյուները, երբ որ ասում ենք axis-ը 0, նկատի ունենք տողերը։ Բայց հիմա ստեղ մի քիչ շփոթ մնքի առարկա կարա լինի ես grouping-ի ժամանակ, երբ որ մենք օգտագործում ենք սյուն, բայց ինքը բաց բանը, այնպես փաստացի վերադարձնումա մեզ ոնց որ տողերի տվյալները, այսինքն ինքը այդ ագրեգացիան անումա, բայց մեզ վերադարձնումա տողին համապատասխան տվյալները։ Ես ամենեն դեպս սա ոնց որ հիշում եմ sense տրամաբանությամբ, որ եթե մենք օրինակ գրում ենք axis-ը 1, նկատի ունենք, որ այդ համախմբումը տեղի ունենում ոնց որ սյուների վրայով գնալով, այսինքն մենք sense գնում ենք սյուների վրա, արդյունքը ստեղ գրում ենք, գնում ենք սյուների վրա, արդյունքը գրում ենք, այսինքն հիմա ստեղ որ տեսնում եք ոնց որ էլի սյուների հետ այն շոր գործողությունը կատարվում, դրա համար է անում է սյուն։ Իսկ եթե տողերով ենք անում, ասենք մենք տողերի վրա ենք կոպիտ ասած վազում ու ըստ ամենսյան համար արդյունքը սենց գրում ենք, տողերի վրա գնում ենք, ամենսյան համար գրում ենք։ Դա փորձեք ինքներդ ձեր մեջ ինչ-որ տրամաբանություն գտնեք կամ օգտվեք այս իմ առաջարկած տրամաբանությունից, որ հետագայում չխառնեք։ Ես որ կամը կարանք ասենք, որ եթե column-ը, ուրեմն ինքը ոնց որ սյունն է վերադարձնում, եթե axis 0-ը, ուրեմն տողն է վերադարձնում։ Դե հիմա նայ, հիմա դու ասում ես, եթե սյունն է, ուրեմն ինքը սյունն է վերադարձնում։ Բայց հիմա ինքը ասենք ոնց հասկանանք, սա սյուն, այսինքն ոնց սյունն է վերադարձնում, էլի։ Դա ոնց որ տողերի ինդեքսներն ամեն դեպքում, ես մի բան դեմ քիչ մշակելու տեղ ունի այդ միտքը, էլի ամեն դեպս ես իմ մեջ դա եմ հիշում, կարող եմ քիչ մտածեք, դուք ավելի լավ լոգիկա գտնեք, դա եթե գտնեք իմ հետը կպիսվեք։ Հիմա բանը, նախ երբ որ մենք ինչ-որ data set ունենք, առաջի բաներից մեկը որ ուզում ենք անենք, տենանք իր մեջ բացակայող տվյալներ կա թե չկա։ Իհարկե բացակայող տվյալներ կա թե չկա հարցին պատասխանելու համար նախ եւ առաջ պետք է նայենք ոնց որ is NA կամ is null մեթոդները կիրառենք data frame-ի վրա։ Ինքը sense boolean-ը վերադարձնում, փաստացիս թե true-ը վերադարձնում, նշանակում է որ կան բացակայող տվյալներ, բայց ավելի ինֆորմատիվ կլինի, եթե մենք այս սրա վրա կիրառենք ինչ որ ֆունկցիա, օրինակ գումարենք, երբ որ մենք գումարենք, ինքը կագրեգացնի այս տվյալները ու հիմա ինքը ինձ ինչա վերադարձնում, վերադարձնում է ամեն մի սյան համար, թե այդ սյան մեջ ինչքան բացակայող տվյալ կա։ Ինքը ոնց որ այդ boolean array-ի էլեմենտները, որ գումարում է իրար, true-ներն է հաշվում, էլի։ Իսկ true-ը գիտենք, որ 1-երն են։ Նա փաստացի sense մի 3 սյան մեջ բացակայող տվյալներ կան, ինչպես mass սյան մեջ 522 հատ բացակայող տվյալ կա։ Հիմա մենք եթե drop NA-ը կանչենք, ինքը ինչ կանի։ Կջնջի այն տողերը, որտեղ նան կար։ Այո։ Ինքը տողերը կջնջի։ Մենք ոնց որ տողերն են ջնջում ու մի հատ describe մեթոդն եմ կանչում, այս describe մեթոդը ոնց որ ինձ վերադարձնում է բանը data set-ի վերաբերյալ ինչ որ բաներ, վիճակագրություններ, դե ունենք սենց ինչ-որ սյուներ, ամեն սյան համար վերադարձնում է օրինակ count, այսինքն թե քանի հատ էլեմենտ կա, քանի որ ոնց որ մենք data frame-ը ինքը
տողերի քանակը բոլորի մոտ նույնն է։ Միջինն է վերադարձնում ստանը մի սյան։ Ընդ որում ես describe method-ը մենակ մեզ վերադարձնում է բաները, ուրեմն թվային սյուները։ Այսինքն օրինակ ստեղ մի հատ method անունով սյուն ունենք մենք, որի մեջ ինչ-որ sense բաներ էր, էլի տեքստային տվյալներ էր, ինքը այդ describe-ի արդյունքում այդ method կոչվող սյունը պարզա չի վերադարձնում, որտեղ այդ թվեր չկան։ Հետո ստանդարտ շեղումն է վերադարձնում, մի նվազագույն արժեքը ամեն միսյան, 25-րդ, 50-րդ, 75-րդ այդ բաները, քվանտիլները ու մեծագույն արժեքը։ Կարճ ասած ամեն միսյան մասին մեզ տենց հակերջ մի հատ ինֆորմացիա է տալիս, որ պատկերացում կազմենք ինչ տվյալների հետ գործ ունենք։ Ուստեղ ամփոփված են նաև մի շարք բաներ, այդ ֆունկցիաներ, որոնք մեզ կարող են օգտակար լինեն, էլի տվյալները ագրեգացնելու համար։ Մենք հիմա ծանոթանանք group by ֆունկցիայի հետ, որը շատ կիրառվող է ու շատ օգտակար է, էլի ինքը մեզ լիքը կարա հանդիպի, որում ձեր տնայինի մեջ վարժություններ կան, որոնք ցանկալի է որ լուծեք այս group by-ի միջոցով։ Ուրեմն այդ group by ֆունկցիան իրատակից աշխատում է տենց մի քանի գործողություններ, մասնավորապես split, apply ու combine, այսինքն կիսել, կիրառել ու բանը միացնել։ Ուրեմն այս նկարը շատ լավ նկար է, ինքը մեզ հնարավորություն է տալու այդ երեք գործողությունները պատկերացնել։ Հիմա պատկերացրեք մի հատ sense data frame ունենք, որտեղ sense ինչ-որ ինդեքսներ են, sense տվյալներ են, ու այս կարա ինդեքս լինի, կարա սյուն լինի, էլի այդքան էական չի։ Անունը դնենք սյուն ուղղակի, որովհետև ընդհանուր դեպքում հիմնականում սյուների հետ ենք էլի գործ ունենում ու ըստ ինչ-որ սյուների ենք մենք խմբավորում։ The group by-ը արդեն անունը հուշում է, որ մենք ուզում ենք խմբավորել մեր տվյալները ինչ-որ տրամաբանությամբ։ Հիմա այս data frame-ը ես ենթադրենք ուզում եմ խմբավորեմ, նենց որ թողեմ մենակ բաները, այս key կոչվող սյան, չկրկնվող տվյալները ու այս data-ն բանանեմ, data-ի մեջի տվյալները գումարեմ իրար։ Հիմա այդ գործողությունը կատարվում է սենց, նախ ես մեր բաները, տվյալները բաժանվում են ինչ-որ մասերի, այսինքն մենք վերցնում ենք կրկնվող էլեմենտները, այսինքն նախ նայում ենք ինչ չկրկնվող էլեմենտներ կան այդ key սյան մեջ, այսինքն A-նա, B-նա, 1-ը, C-նա, ու դրանք ամեն մեկը դարձնում ենք կոպիտ ասած առանցին data frame-եր։ Այս process-ը, որ ներկայացնում եմ, դուք դա չեք տեսնելու, դա տակից աշխատում է այդ ֆունկցիայի աշխատացնելու դեպքում։ Հիմա երեք հատ տենց data frame-երը առաջանում է split գործողության ժամանակ, հետո ենթադրենք մենք ուզում ենք գումարենք այդ բաները, ոնց որ խմբավորենք գումարելու եղանակով։ Հաջորդ թողում այդ apply process-ն է, որի ժամանակ կիրառվում է այդ ֆունկցիան, այն ֆունկցիան, որը մենք ուզում ենք իրականացնել, այսինքն գումարման ֆունկցիան ենք ուզում անենք, կգումարվեն, կուզենանք ստեմ միջին անենք, կմիջինացվեն, այսինքն ստեղ on մնում է ու տվյալները գումարվում են, արդյունքը կարծում եմ պարզ է, դա apply process բանն է, քայլն է, ու վերջում էլ արդեն էս ստացվածները արդեն combine-ն արվում, այսինքն միացվում են, մի data frame-ի մեջ են հայտնվում։ Սա այդ group by ֆունկցիայի տակից էս ամեն ինչն է աշխատում։ Հիմա այդ նույն օրինակը ստեղ տեսնենք կոդի մակարդակով ոնց է տեղի ունենում։ Մենք data frame-ը ունենք, հիմա ես ուզում եմ group by անեմ, այսինքն խմբավորեմ ըստ key բանը սյան, ինքը բան չի վերադարձնում, մեզ ինչ-որ օբյեկտ է վերադարձնում, այսինքն զուտ մենակ group by-ը կիրառելով ոչ մի օգտակար բան մենք չենք ստանում, բայց group by-ը կիրառելով ինքը ոնց որ բան է անում,
այս սպլիտ գործողությունը իրականացնում է։ Ու մեզ մնում է ոնց որ բան անենք։ Իրավրա կիրառենք այն ֆունկցիան, որը ուզում ենք, որի միջոցով ուզում ենք խմբավորումը իրականացնենք։ Օրինակ sum, եթե ուզում ենք գումարել։ Ու եթե մենք արդեն sum-ը նշում ենք, ինքը այդ մեր տված տրամաբանությամբ խմբավորում է տվյալները։ Բայց ոնց որ նշեցի էլ, այս sum-ի փոխարեն կարանք օգտագործանք, օրինակ, չգիտեմ, միջին կամ այն բոլոր universal ֆունկցիաները, որոնք անցել ենք։ Կամ այն վերևի մենք մեր դրած ֆունկցիան չէ կարանք օգտագործել։ Այո։ Այո, ինչ որ բաներով, ձևերով այդ ամեն ինչն էլ հնարավոր իրականացնել։ Այդքանը բանի մասին։ Նկատենք, որ մենք ստե օգտագործեցինք group by մեթոդը։ Այսինքն մենք data frame-ի վրա կիրառեցինք այդ մեթոդը, բայց ուրեմն կա նաև group by object, ավելի ճիշտ ֆունկցիա որպես group by, բայց հիմա նախ պատկերացնենք այդ group by object-ը, որը վերադարձվում է այս հրամանի արդյունքում, էլի։ Սա եթե նկատում եք, ինքը ասում է, որ վերադարձվածը group by տեսակի օբյեկտ է։ Ինքը ինչ որ էլի կարող օգտակար է լինի, այսինքն եթե մենք անգամ եթե չկիրառենք իր վրա ինչ որ ֆունկցիաներ, կարանք ինչ որ օգուտ քաղենք իրանից։ Մասնավորապես հիմա եթե մենք իր վրա կիրառում ենք ինչ որ սյուն, այդ մեր data frame-ի սյուներից մեկն է, էլի, ինքը արդեն դառնում է շարք group by object, որը արդեն մենակ ոնց որ ֆիլտրել է այս սյունը։ Այսինքն, եթե այդ մեր data frame-ը, ստեղ երկու հատ սյուն ունի, ինքը այդքան է հետաքրքիր չէ, բայց planet-ը ի՞նչ է։ Բայց այդ planet-ը ուղղակի մյուտ չի արել։ Ահա, ոչինչ։ Այդ planet-ը իր մեջ պարունակում էր մի քանի հատ սյուներ։ Մենք ֆոլ մենք group by ենք անում ըստ մեթոդի, այսինքն ըստ այս առաջիսյան, ինքը իր մեջ պարունակում է այդ split արած էլեմենտները ու ըստ տարբեր սյուների։ Հիմա մենք մենակ ենթադրենք ուզում ենք այս orbital period սյունը մենակ թողենք, կարանք էտի ֆիլտրենք sense ու կարանք օրինակ այդ սյան վերաբերյալ մեդիանները նայենք խմբավորած։ Այսինքն ըստ ամեն այդ բանի մեթոդի տակ եղած տվյալների մեդիանները մենակ թողենք։ Բայց եթե մենք ոնց որ այս միջանկյալ գործողությունը չանենք, այսինքն եստեղ S-ի եթե չգրեի, ինքը բոլոր սյուների էլեմենտները վերադարձնելու էր։ Այսինքն ըստ մեթոդի ինքը մեդիաններն էր տալու, իսկ որտեղ որ N-ը է, նշանակում է, որ այդեղ ոնց որ չկան տվյալներ։ Բացակայող տվյալներ են, այսինքն Տիգրանը հարցունի։ Իսկ տարբերություն կա սկզբից այդ միջանկյալ անենք, թե այդ մեդիան կանչելուց հետո։ Մեդիան կանչելուց հետո, հա, այսինքն ստեղ էս առաջարկում, որ անենք, չէ կարծում տարբերություն չկա։ Ստուգենք։ Տարբերություն չկա։ Որտեվ data frame-ը էլի արդյունքը վերադարձնում։ Իդեպ ես նոր հիշեցի, որ մենք այսօր ընդմիջում չենք արել։ Եվ պետք է հիշացնեիք։ Հիմա մենք նաև այդ group by object-ի հետ աշխատելուց կարանք ինչ-որ իտերացիաներ անենք իր վրայով ու տենց օգտագործենք իրան։ Այս կոդի մեջ ոնց որ մենք վերցնում ենք մեթոդը ու խումբը, այս խումբը ասելով ինքը արդեն այն split եղած data frame-երն է, որոնք ոնց որ այս նկարի այս փուլում առաջացել են։ Այս master 3 հատ data frame-ը առաջացել է։ Այդ data frame-երը մենք եթե ուզենանք ոնց որ data frame-երը ստանանք, մենք դա այստեղ կարանք անենք, էլի, այսինքն iteration-ը հիմա որ անում ենք այդ group object-ը ամեն մի մեթոդի համար, արդեն այդ data frame-ը։ Մասնենք այս astrometry-ի համար, այդ data frame-ը, որտեղ կա 2 հատ տող 6 հատ սյուն։ Ու տենց շարունակ։ Այդ տենց ստեղ ինչ ասում։
Հա, ստեղ կարանք ինչ-որ բան անենք, իրա այդ ինչ է կատարվում, նախ ստեղ տարին ենք վերցնում մենակ, նեկեք հերթով անենք, այսքան մեր սա կոմենտեն, այսքանի վրա, որ describe-ը աշխատացնում ենք, ինքը մեզ վերադարձնում է ամեն մի մեթոդի համար այս բաները, վիճակագրությունները, ու փաստացի ինքը data frame-ը, սովորաբար multi-level data frame-ը, այլ multi-level index-ներով, ու եթե մենք unstack ենք անում իրան, այսինքն այս տվյալները բերելու է որպես տող, այսինքն multi-index-ը դառնալու, ու հետաքրքիր է, որ մենակ թողած count ու max-ը, դա պահանջենք ինչի դեն ձեռավ, կարող ողակի ցույց տալիս։ Մենք ինչի՞ պետք է ցույց տար։ Հա, այ ճիշտ է, ստեղ բանը, կետեր կա, հերողություն, ստեղ ողակի ամբողջ, քանի որ 80 երկարություն ունի այս data frame-ը, դրա համար բոլորը ցույց չի տալի։ Հիմա կան տես մի քանի մեթոդներ, որոնք կարող ենք կիրառենք, օրինակ aggregate, filter, transform, apply։ Հասկանանք դրանք անուն մեկը ինչ են անում։ Սենց մի հատ data frame ստեղծենք, օրինակ aggregate մեթոդը, հասկանանք ինչ անում, group բա ենք անում ըստ բանալիների, ու ենթադրենք ուզում եմ, որ ոնց որ այդ տվյալների համար ամեն մեկի համար միջինը տա, median-ը տա, օրինակ max-ը տա, ամեն մի սյան համար ինքը այդ փոփոխականները վերադարձնում է։ Մենք վերադարձածը արդեն էլի տենց multi-level բաներով, index-ներով data frame-ը։ Aggregate-ի համար կարանք նաև սենց dictionary-ի օգտագործենք, ու ոնց որ նշենք, թե որ սյան վրա ինչ ֆունկցիա ինքը կիրառի։ Այսինքն, հիմա փաստացի data 1-ի համար ինքը մինիմումն է վերադարձրել, բայց data 2-ի համար մաքսիմումներն է վերադարձրել։ Այդ ստեղից կարելի է նկատել, էլի։ Մենք դիտենք filter-ը ինչ է անում, filtering-ը։ Տեսեք, ստեղ կարանք մենք մեր ուզած filter ֆունկցիան սահմանենք։ Նախ ինչ անում էս մեր ֆունկցիան, ինքը վերցնում է data frame, իսկ այդ data frame-ը ոնց որ այդ group by object-ի մեջի split եղած data frame-երն է։ Այսինքն այն մի քանի data frame-ը, որ միջանկյալ ստեղծվում է, մենք կարող ուզենանք ամեն մի data frame-ի վրա ինչ-որ filter կիրառենք, ու հիմա հասկանանք դա ոնց է աշխատում։ Դա մեր data frame-ը սկզբնական էս է, եթե մենք group by անենք ըստ key կոչվող սյան, ու հետո ստանդարտ շեղումները խմբավորենք, բան անենք էլի, ագրեգացնենք ըստ ստանդարտ շեղումների, ինքը մեզ սենց բանը վերադարձնում, այսինքն ամեն մի այդ key-ի համար կարճացած ամեն մի սյան համար վերադարձնում է ստանդարտ շեղումները։ Մա եթե մենք ուզում ենք, որ ինքը մենակ վերադարձնի այն նրանք, որոնց համար ստանդարտ շեղումները 4-ից մեծ է, իսկ դրանք բաներն են, օրինակ սայա, մեկը սայա, ստեղ այդ է կատարվում, այսինքն ինքը մենակ մեզ վերադարձնում է B-ի ու C-ի ինֆորմացիաները, այսինքն I-ի բաները մեզ չի վերադարձնում, ու ինքը բան անում էլի, ոնց որ այդ միջանկյալ split եղած data frame-երը միացրած է մեզ վերադարձնում։ Պատկերացեցիք էս բա։ Հա։ Okay։ Եթե հարցներ ուսանում կտայիք, ինչ-որ տրանսֆորմացիայի գործ հնարավորություն կա, ինքը տենանք ինչ է անում, ոնց որ մենք սկզբնական data frame-ի վրա key սյան վրա ոնց որ բան ենք անում, group by ենք անում, հետո ոնց որ ամեն մի խմբի վրա վերադարձնում ենք ոնց որ այդ data frame-ից հանած data frame-ի միջինը։ Այսքան ըստ երևույթին նույն բաներն ենք
խմբավորում չենք իրականացնում, բայց ոնց որ այդ ամեն մի փոքր data frame-երի վրա, այդ split process-ի ժամանակ առաջացած data frame-երը փոփոխում ենք ըստ մեր ուզած տրամաբանության։ Այստեղ օգտագործում ենք lambda մեթոդը, որը այս x-ը այդ ամեն մի split եղած data frame-ն է։ Այստեղ կարող ենք այդ data frame-երի հետ ինչ-որ մեր ուզած գործողությունները իրականացնենք։ Մենք apply մեթոդը մեզ հնարավորություն է տալիս մեր ուզած ֆունկցիայով խմբավորումը իրականացնենք։ Այսինքն այստեղ ինչ որ ֆունկցիա է, որը վերցնելու է այդ split եղած data frame-երը ու իրանց հետ ինչ որ գործողություն է կատարելու։ Հիմա այս group by-ից հետո մենք ամեն մի այդ split-ի վրա կիրառում ենք այդ մեր ուզած ֆունկցիա, որը ինչ անում, ինքը ուղղակի data 1 cyan element-ները բաժանում է data 2-ի ոնց որ cyan գումարի վրա, այսինքն ոնց որ data 1-ը նորմալվում է ըստ data 2-ի։ Դա տենց այդ որ խնդրը մի անգամ էլ կասեք, ես հավ չհասկացա։ Դա այդ group by արդյունքում այնտեղ split-ի այդ process-ից data frame-եր են առաջանում։ Այս apply մեթոդով մենք կարանք ասենք, թե այդ փոքր data frame-ի data frame-երի վրա ինչ գործողություն կատարվի։ Ու հիմա ես մեր բանի դեպքում x-ը այդ ամեն մի data frame-ն է։ Այդ ամեն մի data frame-ի վրա ինքը կիրառելու է այս ֆունկցիան։ Ֆունկցիայի մեջ ինչ անում, data 1 cyan element-ները բաժանում է, բաժանած հավասարը, այսինքն փոխում է, էլի։ Բաժանում է data 2-ի data 2-ian գումարի վրա։ Իսկ ոնց որ այս 0-ն բաժանում է այս cyan գումարի վրա։ Ահա, մեկը բաժանում է այս cyan գումարի վրա։ Ու արդյունքը էս է, էլի։ Ահա։ Դա դիտենս։ Իսկ մտել ես հարստամ էլի։ Հասա։ Իսկ դա նախորդից ինչով էր տարբերվում։ Ընդ էլ lambda-ն էլ է, չէ՞, ֆունկցիա։ Lambda-ն էլ է ֆունկցիա։ Ոնց որ այդ կոնկրետ այդ գործողությունը չես կարող, չէ՞, անաս lambda-ով։ Բայց lambda-ն էլ չէ ինքնին ֆունկցիա ներկայացնում, այսինքն կարող ենք դել ֆունկցիայի անուն տիպի բան անենք, բայց այստեղ իվերքան այդ այստեղ մեզ ինչ նախ հանգարում, որ այն մտ ամեն դեպքում նայեք, լավ։ Այստեղ բայց եթե մենք այս գործողությունը անենք, ինքը արդյոք կանի։ Չէ։ Ու իմ հարցը այդ չի էլի, ավելի շատ։ Ոնց որ եթե այդտեղ lambda-ն ինքը իրանից ֆունկցիա է, չէ՞, ներկայացնում։ Ահա։ Այսինքն տրանսֆորմի մեջ էլ եթե ինչ-որ ֆունկցիայի անուն տանք, ու x-ը ֆունկցիա որ նախորդի նման ի՞նչ ենք տվել այնտեղ apply ներսում, այդ նույն բանը եթե տրանսֆորմի ներսում տակ, պետք է նույն բանը չանի։ Դե արի մենք այդ փորձենք, լավ։ Կոնստեղ տանք, ես ինչ ենք անում դրեն, նորմ by data 2, դե x-ը պետի տանք այդ նորմ by data 2-ին։ Չէ, x-ը ստեղ կապ չունի, նա վստահ չեմ եթե անկեղծ, բայց զուտ սենց վիզուալ իրանց տարբերությունը n է մինիմում, որ ստեղ բանն է վերադարձվում, ասենք այդ բանալին էլի, իսկ ստեղ օրինակ դա չի վերադարձնում, եթե մենք այս գործողությունը չանենք, ուղղակի իրան վերադարձնենք, ինքը էլի բան չի անում, այդ key argument-ի key cyan element-ները չի վերադարձնում, բայց ավելի խիստ իրանց բացատրությունը մենք պետք է նայվի էլի, այտենց վստահ չեմ կարող ասեմ, որտեղ x-ը վերևի lambda x-ը series ավանց, որ իսկ այդ մեր ֆունկցիայում ինքը data frame-ը վերցնում, ու դեմ մեջը column-ի անունն է կանչում, դրա համար է վերում։ Այդ ծովը կարող ենք այնս արենք, որ մեր ուզած է վստահ։ Ամեն դեպքում լավ, մի հատ կնայեմ ես իրենց տարբերությունը ինչա, չեմ հիշում հիմա էլի։
ու մյուսդասին ատեղից են սկսենք։ Եթե միջև է սեղած բաներից հարց կա, տվեք, եթե չէ, ստեղ կանք կարմենք։ Ու ես բան կանեմ, ես ֆայլն ես ինձ կգցեմ, դուք ոնց որ առաջ ու մետաքրքիր ամեն դեպս մի հատ արագ անցեք մյուսդասին, որ մի քիչ արագ ընթանանք ընդհանուր թեմայի վրայով։ Արտուն հարց ունի։ Վերջի օրինակը նաև էլի։ Տեղյալ գրուպ բայարացքի հետո նոր որը պլայ։ Դա ինչ արվում է։ Տրանս գրուպի որը պլայ անենք չի լինում։ Apply մեթոդը առասարակ աշխատում է սովորական data frame-ի վրա եւս, ասենք այնտեղ ինչ-որ բաներ կարանք անենք ամեն մի սյան վրա կամ եւալն, այնպես հնարություններ է տալիս apply մեթոդը։ Մեր օրինակում ոչ առանց group-ը գրենք էսի նույն բանը կարող է։ Նույն արդյունքը չի տա։ Այդ տալբացնը ո՞րն է։ Որտեղ ընդենք նայ, երբ որ գրուպա է սանում, ինքը օրինակ վերցնում է մենակ AR-ի data 2-ի գումարի վրա է բաժանում, իսկ սենց ինքը սաղ data 2-ի գումարի վրա է բաժանում ամեն մի էլեմենտը։ Սենց է սաղի վրա բաժան, թե AR-ը AR-ի վրա բաժան, բերը բերի։ Նայ, AR-ը, երբ որ մենք գրուպա ենք անում, ստեղ միջանկյալ ֆիլտրվում է IS-ի ու IS-ի։ Այսինքն AR-ովը իրար հետ է լինում, այդ իրար հետ եղած AR-ի վրա աշխատացվում է այս ֆունկցիան։ Այսինքն ի՞նչ է այստեղ, 0 է, այստեղ 3 է, իհարկե 0-ի 0-ն բաժանվում է 8-ի, արդյունքը 0 է։ Այդ 3-ն է բաժանվում 8-ի բերի հետ։ Հա՞։ AR-ի հետ անում, բերը բերի հետ, այսինքն եթե առանց գրուպի անենք, ինքը ամբողջ այդ գումարի վրա կբաժանի։ Այո, այո։ Այսօր այսքանը կշարունակենք մյուս դասին։ Հաջողություն։ Սեսիա։ Սեսիա։